Hall 6. Hall 6. Hall 6. Կրակ չկա, չէ՞։ Կրակ չկա, չէ՞, բալի չէ։ Չէ, բալի։ Ներսում ա, չէ՞։ Չէ, ներսում ա, չէ՞։ Կաղափլի չէ, կաղափլի չէ։ Զգուշ, դե զգուշ է, կաղա պլի։ Հոսանքա զրկված է, չէ։ Հաշվում է, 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 հաշ
Ես մեր յոպե, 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 յոպե. Գնդակը, գնդակը։ Это гашка, че? Гашка. Эскин, меня косанка, гашка, че это? Սամբուկնությունն է, չէ՞ տարել։ Հա, այո։ Երակ շուտ է եկել։ Լավ ֆայմա ասում եք նայեք, կարողա սխալա։ Էլ հարցում է։ Մտոնից մը ինչա կաշում, ասի դե, լավ է դա, լավ է։ Ինքը Բաղդադ է դրա համար։ Հա, իշխան։